Գոհաբանության օրը բերքի մեծարման յուրօրինակ փառատոն է, որ նշվում է Միացյալ Նահանգներում եւ Կանադայում։ Ավանդաբար այս տոնի միջոցով Ամերիկայի ներգաղթյալները շնորհակալություն էին հայտնում գյուղատնտեսական բերքի առատ լինելու համար։ Ի սկզբանե կրոնական տոնացույցի մասը լինելով Գոհաբանության օրն այժմ առավել աշխարհիկ տոն է։ Այս տոնը հաճախ հիշատակվում է նաեւ որպես հնդկահավի օր։ Եթե Կանադայում Գոհաբանության օրը նշվում է հոկտեմբերի 2-րդ երկուշաբթի օրը, ապա Միացյալ Նահանգներում շարժական այս տոնը նոյեմբերի 4-րդ հինգշաբթին է համարվում։ Տոնի նախապատմության շուրջ տարբեր պատմություններ կան։ Ամերիկացիների մեծ մասն այս տոնը թվագրում է 1621 թվականին, մինչդեռ ապացույցներ կան, որ Գոհաբանության օրը նշվել է 1578-ին Կանադայում եւ նույնիսկ ավելի վաղ 1565-ին այժմյան ամերիկյան Ֆլորիդա նահանգում, տարածքի առաջին եկվոր իսպանացիների կողմից։ Տոնի նախնական խորհուրդը, ինչպես նաև դրա անվանումն առնչվում են հյուսիսամերիկյան մայրցամաքում տեղաբնիկների կողմից առաջին եվրոպացիներին աջակցելը։ Ենթադրաբար ԱՄՆ-ի այժմյան Մասաչուսեթս նահանգում ամերիկյան հնդկացիներն օգնել են եկվորներին ձկնորսության եւ հողագործության ոլորտներում, ինչի արդյունքում էլ վերջիններս ստեղծել են իրենց առաջին տնտեսությունները։ Արդյունքում ԱՄՆ-ի անկախությունը հռչակած առաջին 13 նահանգները Գոհաբանության օրը դարձրել են պետական տոն, որի ծիսական հատվածը վերցվել է միջնադարյան Եվրոպայում ամեն տարի նշվող բերքի փառատոնից։ Չնայած իր անգլոսաքսոնական ծագմանը, Գոհաբանության օրն այժմ նշվում է Ամերիկայում բնակվող գրեթե բոլոր ժողովուրդների կողմից, բացառություն չեն նաև հայերը։ Վաշինգտոնի Սուրբ Խաչ հայ առաքելական եկեղեցում Գոհաբանության օրը տոնվում է յուրովի։ Գոհաբանության տոնը արիթմն է, որ դարին մեկ անգամ կոնե ժողովուրդը կովիկա եւ Աստուծո փառք դա իր դված արատ բարիկներուն համար։ Արիթմն է, որ մարդիկ կոնե դարին մեկ անգամ, եթե ոչ միշտ, հիշեն Աստուծո դված բարիկները։ Գոհաբանության տոնի համար մենք ամեն տարի գալիս ենք ստեղ, որովհետև այս իմ հայկական դպրոցն ա եղել, միշտ փոքրուց ստեղ ենք եկել եւ ընտանիքով ընկերներով միշտ ստեղ հավաքվում ենք։ Ամերիկացիների կերակուրներն ենք ուտում, բայց նույն սեղանին էլ մեր ուտելիքները։ Այդպես որ հավաքվելու պատճառ է, միասին ենք։ Անգլերենից ուղղակի թարգմանությամբ շնորհակալատվության այս տոնը պետական տոնացույցի մասն է դարձել 1941-ին ԱՄՆ-ի նախագահ Ֆրանկլին Ռուզվելտի որոշմամբ։ Աշխարհիկ այս հանդիսությունը սակայն չի կորցրել կրոնական հիմքի հետ կապը, ինչի մասին է վկայում ընտանիքներից շատերում ընթրիքից առաջ աղոթք ասելու հանգամանքը։ Հատուկ բաղադրատոմսերով պատրաստված հնդկահավը Գոհաբանության օրվա սեղանի առավել կարևոր ուտեստն է։ Տոնական ընթրիքի սեղանի շուրջ հավաքվելը որոշակիորեն հայկական նոր տարին է հիշեցնում, այն առումով, որ մարդիկ փորձում են կազմակերպել տարին այնպես, որպեսզի այսօրը ընտանիքի հետ միասին անցկացնեն, եթե նույնիսկ միմյանցից հազարավոր կիլոմետրեր հեռավորության վրա են ապրում։ Արսեն Խառատյան, Ամերիկայի ձայն, Վաշինգտոն։